I would like you all to join me in welcoming a man who has worked all through difficulties, who has taken the challenge that no other has done, in my opinion and the opinions of many, the first Foreign Minister of the Republic of Armenia, the founder of the Armenian Bar Association, my dear, dear, dear friend and brother, Rafi Holanesyan. Rafi, please come on. Well, what's it all about? 98 years ago, this week probably, the first Armenian government was being formed. After the three famous battles at Sardarabad, Vashabaran, and Varakilise, where all Armenians of all denominations, of all political influences, barefoot villagers, survivors of the genocide, as the genocide was going on the western side of the mountain, generals, partisan groups came together to decide the destiny of the nation. To see if we would have a shot at having our own nation, our own flag, our own future. And in those fateful days, 100 minus 2 years ago, the Armenians, the men and women who were under siege, right at the foot of Echmiadzin and Abaran, on verge of losing Yerevan, said, no, we're around to stay. And this was the lesson of 98 years ago, that the Armenian people have a mission in this world. And for us to fulfill that mission, yes, we need national unity, we need the rule of law, we need to understand that if we expect justice from the world, as the Bundestag today, we know, passed a resolution on the Armenian genocide, we need to secure that same justice within our own frontiers. These are basic lessons. And decades later, there was liberation of Shushi, where again, the ragtag soldiers in May of 1992 liberated the town of Shushi that was under Azerbaijani rule and occupation at the time. Something that was almost as impossible as creating a Republic of Armenia. But the Armenians came together again, from all walks of life and all party flags coming together to say that this is our patrimony, this is our nation, and we have something to give this world as long as we come together to give the best of the values and the best of the criteria and benchmarks that our grandparents have given us today. We still have not given that best in the Republic of Armenia. You know our approach. We're critical. We believe that patriotism should be critical. And we believe that love should be critical as well. And so we love our homeland more than anything else in this world. We understand that we could do better to deliver rights and justice to our own citizens, to deliver the proper material to our own soldiers who are giving their lives on the frontier. We saw that heroic nature and gene of the Armenian people come to light in the last couple of months, right before our own eyes. Where after Azerbaijani aggression, which should have been obviated, which should have been prevented, with a proper oversight, with a democratic government, with an elected government, but nonetheless, people from all over, from Gyumri and Vanadzor and Babush all the way south to Zangezur and Suni, came together not in support of a person or a government or a regime, for the homeland, and to support the Armenian soldier. And the Armenian soldier, as much as he or she deserved more, did not leave the post. And we lost 100 soldiers, 100 villagers, and some positions as well. And it's about time that we understand what we've lost is unprecedented, and we demand the reinstatement of the territorial integrity of the Republic of Armenia and Artsakh back to at least the frontiers of 1994 ceasefire. And this is something that is minimal in terms of diplomatic parlance, and this is something that we can deliver if we come together, not only for the territorial integrity of the Armenian nation,
but to deliver justice and a proper rule of law and proper supervision for the Republic of Armenia, of which you're so proud and to which you are so committed. Գերաշնորհ սրբազան որ ներկայացիր արժանապատիվ եւ հոգեշնորհ հայրեր, սիրելի բարեկամներ, նախագահ Քերքոնյան, իրավաբանական միության, մեծ պատիվը լալցեր մեջ այսօր մեր պատգամավոր, ժառանգության պատգամավոր Զարուհի Կոստանջայի ներկայությամբ, մեկը որ ազատամարտիկ է բոլորիս համար, թե շարքային հայ քաղաքացի իրավունքները վերականգնելու համար, թե պտախտը, corruption-ը, Հայաստան երկրեն արմատախիլը լնելու համար, իշխանությունը ժողովրդին վերաթարցնելու համար եւ մեր հայրենիքը նաեւ նույնպես իր դիրոճը հայ ազգին եւ ժողովրդին վերաթարցնելու համար Արևմտյան Հայաստանի մինչեւ Արցախի ամենաարևելյան սահմանը։ Պատիվ է, որ գտնվին ձեր մեջ ազգային թեմքեր, ուսակցության, կազմակերպությունների ներկայացուցիչներ, որոնք գիտեն, որ այսօրվա մեր կոչումը առաքելություն ավելի բարձր է, քան ցանկացած ուսակցական դրոշ, որը կբարձրացնի ազգային միասնություն, միասնություն, որը ոչ միայն սկացական է, սրդին է, հոգուն է, ոգուն է, որ այո, նշտերական է, բայց միասնություն, որը արդարության ու իրավունքի, որը օրենքի վրա հիմնված է։ Always seemed elusive, unrealistic, and even a bit terrifying. Western Armenia is, after all, currently occupied by Turkey, the perpetrator of the Armenian genocide in which one... Yeguremi, Aydaz Gaini Asutino Petke, Lini Eyagan. Merzi Bornera, որ այսօր սահմանի վրա են եւ որ գնացել է խմենք եւ գհարկենք իսկապես հերոս դեղաներն են։ Հերոս դեղաներ, որ չլքեցին երբևէ իրենց փոստերը եւ աղջիկներ նույնպես, որը նույնիսկ որ անակնկալի եկավ հայոց պետականությունները եւ դա պետք է կանխվեր, հասկացան, որ ազգային օր հասարակ վիճակը եվ առաջիկը ձեր մինչև երկրորդից, մինչև թիգունք, հինգ ամառորներ, բարբեր ուսակցականներ եկան 18, 19, 20 տարեկան դեղաներու եւ աղջիկներու զորավի կանգնելու համար։ Եվ ահա մենք տեսանք, թե որն է ազգային ողնաշարը, ազգային արժեքը, ազգային առաքելությունը։ Եթե մեր մի ընտրության կամ երկու ընտրության կամ այս կամ այն անարդարության խնդիրը, մենք դեպական կոչում ունենք այս երկրում եւ հայկական գործոնը, հայաստանյան գործոնը պիտի այնքան ամուրը լա, որ մենք միշտ Լոս Անջելեսը մինչեւ Արցախ եւ առաջիկից այսօր 300 կիլոմետր ցկվող ամենը իրենց զինվորս կա եւ ոչ մեկը քննադատական հայրենասիրությունը չանշնա, ամոթ բան չէ, որ մենք ավելին կնանքները, մենք այդ 100 գյանքերը, այդ 100 սուքերը գնային կախել, եթե ունենային օրինականություն, իրավականություն։ Անփլատելի այդ բանը։ Եվ ես վերջունին երթա որպես սեր ներկայացուցիչ վկայց տուկա եղած եք այդ սկո օջախներ բնդելու համար, այդ հերոս տղաներու ծնողներու փորձելու ամենքելու համար։ Կամ հասկանալու համար, որ մենք որ ցուցված ենք ոչ թե օդարի հող, մեր հողը, Թալիշը եւ այլը, մենք մեր տարածքը ոստիցուցած ենք։ Եվ ուրեմն, որպեսզի ասի չգրգրգրվի, մենք պիտի թե քաղաքական արդես, թե դիմանակի դորեն, թե մեր ազգային բոլոր արումներով վերահաշվար դնենք։ Եվ ոչ թե այս պատասխանատու քաղաքական նոխազին կամ ջեներալին հանեն փորձը, լավ դնես, բայց ամեն մեկ իր մեը սկսի, թո ինքն էլ իր մեը սկսի, ամեն մեկ իր մեը, որտեղ ճիշտ է այդ ասվածը, որ այսօր ինչ եղած է, եղած է Երևանը քանի 100 մայլ հեռու, բայց Նախիջևան ընդամենը 60-70 կիլոմետր է, ավելի քիչ կնանք ասել Երևանը։ Եվ մենք պետք է հիմա գնել մտածենք, որ այստեղ ոչ թե Սերժ կամ Ռաֆի, Պաշտպանություն,
հանրապետական ժառանգություն այլ հարցերը են վերազգային խնդիր դրված են։ Եվ անոնք, որոնք այսօր հավաքված են այսօր այստեղ, իրավաբանական միության հրավերով կարծում են մտավորական, անհատ, ուսակցական ներկայացուցիչ, գործիչներ, եկեղեցի, եկեղեցու ծառաներ, գիտեն, որ այդ տախնապը, այդ մարդահրավերը թվված է բոլորիս առջև այսօր և այդ պատասխանը մենք պարտավոր ենք տալ։ Եթե սխալներ փորձած չլայինք, անցյալի գնալ այս վիճակի չհասնեինք։ Բայց ես, որ ձեզ հետ միասին, երկու երեք չորս անգամ, Զարինան ինձ, ձեր ներկայացուցիչն նորան ապիտեն վերջերս եղած ենք այդ առաջի քզում։ Հրամանատարների մեծ մասը, զինվորների բոլոր յուրաքանչյուրը հերոսական սխրանքով կանգնած են, հերոսական, բայց ոչ պատական բաշարով։ Հիմա չմանրամասնեմ, հրացի դար եթե ինչ է, բայց ուղղակի հրաշք է, հրաշք է, որ մենք ունեցանք Սարդարաբադ 98 տարի առաջ, ազգային սխրանք էր Շուշի ազատակումը 92 թվականի մայիսին, իսկ այսօր, որ մենք ունեցած ենք գորուսները, պիտի ընդունենք այդ գորուսները և այլևս թույլ չտանք, որ թե տարածական իմաստով, թե որակական մենք այլևս գորուս չտանք։ այնպես պիտի գազմագերպենք ազգովի, որ թշնամին այլևս ռիսկ չանի, թեկուզ մեկ սանտիմետր մտնի հայկական հողը։ Եվ եթե մտա, ուրեմն բադիջ պիտի ստանա։ Եվ սա խոսք չէ, սա արդեն ազգային հրամայականը, սա ռազմավարություն է, սա յուրաքանչյուրի սնելիքն է։ Այնպես որ մենք պարտավոր ենք տեսնել ազատագրված հողը հայկական, արևմտյան և արևելյան, տեսնել իրեն ասրորդության, ազատ, արդար, արժանապատիվ, քաղաքացիներով և զինվորներով, որոնք չեն լքում փոստերը և չեն արտաքաղթում, բայց որոնք ունեն ինձ սեփական երկրի ներսում այնպիսի արդարություն, այնպիսի արժանապատվություն և օրեն, որը ցգում է, որը պահում է, որը չի գողանում սեփականից։ Եվ ինձ բնավ, և ձեզ բնավ մխիթարանք չէ, որ դիմացինը հազար է գործում, մենք հայրում, ոչ մի հաշվարկ չկա այդտեղ, մեկ ամեն մեկը սրբություն է, եզնի այդ երիտասարդից, որը կոխադրեցավ, մինչև յուրաքանչյուր զինվոր, որ թակավ, արթակավ, դուն գտերվի այսօր։ Մեր զինվորներում ուղված պետք է լա մեր պաշտպանությունը։ Ոչ մի զինվորի կյանք, ոչ մի զինվորի կյանք, բայց եթե պետք է զինվորի կյանքը, եթե պետք է մեր հայրենիքի, մեր օրհներքի իրականացումը, ոչ թե գորուստի դիմաց այն նվաճման, հաղթանակի, սխրանքի, հավաքային, որ անպայման պիտի կա, և միասին պիտի վայելենք և նվաճենք։